Վարչապետ Նիկոլ Փաշինյանի Facebook-յան հերթական գրառումը կրկին աղմուկ է բարձրացրել սոցարթակում։ Նա պատմել է նախկին նախագահներ Լևոն Տեր-Պետրոսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի Մոսկվա մեկնելու մտադրության եւ հանգամանքների մասին, նշել, որ Արցախի երկրորդ եւ երրորդ նախագահներ Արկադի Ղուկասյանի եւ Բակո Սահակյանի միջոցով Տեր-Պետրոսյանն ու Ռոբերտ Քոչարյանը առաջարկել են, որ ինքը միջնորդի Ռուսաստանի նախագահ Պուտինին, որպեսզի նա ընդունի երկու նախկին նախագահներին։ Փաշինյանը իր խոսքով մերժել է պատճառաբանելով. Ռուսաստանի նախագահի հետ ես մշտական կապի մեջ եմ, օր կա 5-6 անգամ հեռախոսով խոսում եմ։ Հիմա եթե ինձ հարցնի, այդ ինչ ասելիք ունես, որ ինձ չես կարողանում ուղիղ ասել, եւ դա ուզում ես ասել հատուկ բանագնացների միջոցով, ես ինչ պիտի պատասխանեմ նրա։ Փաշինյանը վստահեցնում է, որ դրանից հետո ինքը այլ տարբերակ է առաջարկել կազմակերպել Տեր Պետրոսյանի եւ Քոչարյանի արարողակարգային այց Մոսկվա, որպես պաշտոնաթող նախագահներ, որտեղ նրանք կլինեն Ռուսաստանի պաշտոնաթող նախագահ Դմիտրի Մեդվեդևի հյուրը եւ փորձել նրա միջոցով քաղաքավարական հանդիպումներ կազմակերպել Ռուսաստանի նախագահի արտգործնախարարի եւ այլ բարձրաստիճան անձանց հետ։ Սակայն երկու նախագահները Բակո Սահակյանի միջոցով ասել են, որ հրաժարվում են այդ առաջարկից, քանի որ իրենք արդեն Լավրովի հետ հանդիպման պայմանավորվածություն ունեն։ Խնդիրը սակայն եղել է Քոչարյանի անձնագիրը, որը դատարանում է եղել։ Ասացի, թող միջնորդություն ներկայացնեն դատարան, ես կխնդրեմ, որ մեղադրանքի կողմը չարարքի անձնագիրը վերադարձնելուն, գրել է Փաշինյանը, նշելով, որ չնայած անձնագիրը վերադարձրել են, Տեր Պետրոսյանն ու Քոչարյանը Մոսկվա այդպես էլ չեն մեկնել։ Փաշինյանի գրառմանը արձագանքել է Ռոբերտ Քոչարյանի գրասենյակի ղեկավարը։ Սուտն ու նենգափոխումը անբաժանը Նիկոլից, գրել է Վիկտոր Սողոմոնյանը։ Առաջին նախագահ Տեր Պետրոսյանի մամուլի խոսնակն էլ գրել է. «Նախագահը անիմաստ է համարում անդրադառնալ ազգակործան պատուհասի հոգեկան տվայտանքներին, ինչ ուզում է թող դուրս տա, միևնույն է, նա արդարանալու ոչ մի ճար չունի, հայ ժողովուրդը նրան երբեք չի ներելու», գրել է Լևոն Տեր Պետրոսյանի մամուլի խոսնակը։ Սոցիալական ցանցերում լայն արձագանք է գտել Փաշինյանի գրառումը, հատկապես այն դրվագը, որտեղ Փաշինյանն ասում է, որ իր խնդրանքով դատարանը վերադարձրել է Քոչարյանի անձնագիրը։ Մեկ Հայաստան կուսակցության ղեկավար Արթուր Ղազինյանը այս առնչությամբ գրել է. «Այսօր պետական դավաճանը խոստովանեց, որ Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ իրականացվել է բացառապես քաղաքական հետապնդում, իսկ դատախազությունը գործել է իր անմիջական ցուցումով. Նա այսօր փաստացի ցուցում գտվեց գլխավոր դատախազ Արթուր Դավթյանի դեմ», մեղադրելով նրան քաղաքական հրահանգով քրեական մեղադրանքներ առաջադրելու մեջ։ Այսօր Փաշինյանի հրավերով կառավարություն նրա հետ հանդիպման են գնացել բարձրագույն դատական խորհրդի անդամները։ Մուտքի մոտ լրագրողների հետ զրույցում նրանք նշել են, որ չգիտեն, թե ինչ օրակարգով է լինելու հանդիպումը։ Հասարակական քաղաքական գործիչները սա գնահատել են որպես իշխանությունը պահպանելու ճանապարհին սպասվող ռեպրեսիաների ընթացքում նաև դատարանների վերահսկումը իշխանության կողմից ապահովելու փորձ։ Ավելի ուշ կառավարությունը տեղեկացրել է, որ բացի ԲԴԽ անդամներից ու դատարանների նախագահներից, Փաշինյանը խորհրդակցության է կանչել նաև իրավապահ համակարգի ղեկավարներին, այդ թվում ազգային անվտանգության ծառայության ղեկավարին, ոստիկանապետին, արդարադատության նախարարին, գլխավոր դատախազին, հատուկ քնչական ծառայության պետին, քնչական կոմիտեի նախագահին։ Փաշինյանը հարց է բարձրացրել, արդյոք նրանց ղեկավարած կառույցները պատշաճ են արձագանքում այսօրվա իրադարձություններին։ Գիտեք, որ 20 թվականի նոյեմբերի 10-ի գիշերը տեղ ունեցան իրադարձություններ և ըստ էության նաև հարձակում տեղ ունեցավ ազգային ժողովի նախագահի դեմ, և այս գործերով, այս պայդրությամբ մեղադրանք է առաջադրվել 50 անձի, որոնցից կալանավորման, խափանման միջոցը կալանք ընտրելու վերաբերյալ 42 անձի պարագայում միջնորդություն է ներկայացվել դատարան, և դրանցից մերժվել այդ միջնորդություններից 20-ը և բավարարվել է 18-ը, և ազգային ժողովի նախագահի դեմ հարձակման գործով կալանավորված է 2 անձ, և 1 անձի կալանավորումը մերժվել է, եթե ես կարծում եմ ճիշտ բարձրաձայնեցի այս վիճակագրությունը, և հիմնական հարցը հետևյալն է, թե մեր գնահատականը որն է, թե ինչքանով է այս իրավիճակը պատշաճ արձագանք տեղի ունեցածին,
Եթե պատշաճ ենք համարում ներկաներս, դա իգիտություն ընդունենք, եթե պատշաճ չենք համարում, հասկանանք ինչն է խնդիրը և ինչու մենք ունենք այսպիսի իրավիճակ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հեռախոսազրույց է ունեցել Ռուսաստանի Դաշնության կառավարության նախագահ Միխայել Միշուստինի հետ։ Վերջինը տեղեկացրել է, որ ելնելով համաճարակային իրավիճակից դիմել է Եվրասիական տնտեսական հանձնաժողովին Եվրասիական միջկառավարական խորհրդի հերթական նիստը, որը դեկտեմբերի 4-ին պետք է կայանար Մոսկվայում հեռահար եղանակով իրականացնելու համար։ Կառավարությունից հայտնել են, որ այսպիսով չեղարկվել է Փաշինյանի որոշումը, որով վարչապետի աշխատակազմի առողակարգի բաժնի պետը գործ ծուղվում է Ռուսաստան Փաշինյանի այցը կազմակերպելու և անցկացնելու նպատակով, ինչը նշանակում է, որ Փաշինյանը Մոսկվա չի մեկնի։ Միաժամանակ Մեդիապորտ Telegram-յան ալիքը հաղորդում է, որ միայն այդ պատճառով չի, որ չեղարկվել է Նիկոլ Փաշինյանի այցը Ռուսաստան։ Ըստ աղբյուրի, վարչապետին չի հաջողվել բարձր մակարդակի հանդիպման հնարավորություն ստանալ Ռուսաստանի ղեկավարությունից։ Փաշինյան-Պուտին երկկողմ հանդիպման Հայաստանի բոլոր ջանքերը ձախողվել են, գրում է Telegram-յան ալիքը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով քաղաքացիներն այսօր երեկոյան Նիկոլ Դավաճան վանկարկելով փակել են Մաշտոցի պողոտան։ Ոստիկանները բռնի ուժգիր առելով, քաղաքացիների ձեռքերից ու ոտքերից բռնելով, քաշքշելով նստեցրել են նրանց ոստիկանական մեքենաները։ Չնայած վարչական դատարանը վերացրել է խաղաղ հավաքների արգելքը, ոստիկանները ցուցարարների նկատմամբ անհամաչափ ուժ են կիրառում, լրագրողներին ասել են իրավապաշտպանները։ Այս ռազմագերիների ճակատագրով մտահոգ մտավորականները Երևանում միաբանության հերթական երթ են անցկացրել և դրա ավարտին նամակ են հանձնել Ֆրանսիայի դեսպանատում։ Նախորդին նրանք համանման նամակ էին հանձնել Ռուսաստանի դիվանագիտական ներկայացուցչություն, վաղն էլ կհանձնեն Միացյալ Նահանգների դեսպանատում։ Մտավորականները նորից հորդորել են հանրությանը նամակներ գրել բոլոր միջազգային կառույցներին ու պետությունների ղեկավարներին, նրանց ուշադրությունը հայ գերիների ճակատագրի վրա հրավիրելու խնդրանքով։ Եվ ամեն օր մենք համոզվում ենք, որ տրամաբանությամբ փորձել հասկանալ այս իշխանությունների գործողությունները անիմաստ զբաղմունք է։ Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը ադրբեջանական կողմում գտնվող ռազմագերիների պատանդների վերադարձի հարցով դիմել է Ռուսաստանի պաշտոնակից Վլադիմիր Պուտինին։ Սարգսյանը նշել է, որ Դաշնության նախագահի միջնորդությունը մեծ աջակցություն կլինի գերեվարված մեր զինվորականներին և քաղաքացիական անձանց, ինչպես նաև զոհվածների մարմինները վերադարձնելու չափազանց զգայուն խնդրի լուծման գործում։ Ադրբեջանում գտնվող հայ գերիների հարցով անձամբ զբաղվում է Վլադիմիր Պուտինը, նախորդին հայտարարել է Ռուսաստանի հայերի միության նախագահ Արա Աբրամյանը, հավելելով, որ նախագահին իրենք դիմել են նամակով։ Հանդիպել եմ նախագահի միջազգային հարցերով օգնականի Յուրի Ուշակովի հետ։ Առաջին խնդիրը դա ենք դրել, նամակ են գրել նախագահին ստացել պատասխան։ Դաշնության նախագահը անձամբ ինքն է զբաղվում հարցով, ասել է Աբրամյանը։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը Facebook-ում գրել է, որ հանդիպում է ունեցել անհայտ կորած և գերության մեջ հայտնված զինծառայողների մի խումբ հարազատների հետ, որին մասնակցել է ռուսաստանցի խաղաղապահների հրամանատար Ռուստամ Մուրադովը։ Ըստ նրա, այս ընթացքում հայ զինվորների ավելի քան 600 մարմին է հանվել հակամարտության գոտուց և ամեն օր աշխատանքները շարունակվում են։
Սյունիքի մարզպետ Հունան Պողոսյանը հրաժարականի դիմում է ներկայացրել։ Պողոսյանը Սյունիքի մարզպետ էր նշանակվել 2018 թվականի հոկտեմբերի 16-ին։ Նա այդ պաշտոնին նշանակվելուց առաջ եղել է Հայաստանի ոստիկանության պետի առաջին տեղակալը։ Խորհրդանշական է, որ մարզպետը հրաժարական է տալիս Քաշաթաղի շրջանը ադրբեջանական կողմին հանձնելուց մեկ օր առաջ։ Նշենք, որ դեկտեմբերի 1-ին Քաշաթաղը հանձնելուց հետո Սյունիքը բազմաթիվ խնդիրների առջև է հայտնվում, ավելանում է հարյուրավոր կիլոմետրերով սահման Ադրբեջանի հետ։ Եթե առաջնորդվենք ԽՍՀՄ տարիներին գործող Հայաստանի և Ադրբեջանի սահմանների տրամաբանությամբ, ապա Գորիս Կապան ճանապարհի մի մասը անցնելու է Ադրբեջանի տարածքով, և դեռևս պարզ չէ, թե ինչ եղանակով է հնարավոր ապահովել այս ճանապարհի գործունեությունը, առավել ևս անվտանգությունը։ Եռակողմ հայտարարությամբ հաստատված ժամանակացույցով Լաչինի շրջանը այս կեսգիշերին ադրբեջանական կողմին հանձնելու վերջնաժամկետից հաշված ժամեր առաջ դեռևս հստակ պաշտոնական տեղեկություն չկար, թե ինչ ճակատագիր է սպասվում Բերձոր քաղաքին։ Այս երկու օրը ամեն ինչ կհստակեցվի, մանր տեխնիկական հարցեր կան, որ հստակ պատասխան չի կարող լինել քաղաքացիական բնակչության մասով, Նյուզ.մ-ի հետ զրույցում ասել է Քաշաթաղի շրջանի վարչակազմի ղեկավար Մուշեղ Ալավերդյանը։ Մի քանի օր է, ինչ Բերձորցիները շտապում են հավաքել իրենց իրերը ու հեռանում են քաղաքից, որովհետև չգիտեն, թե ում վերահսկողության տակ է լինելու քաղաքը դեկտեմբերի 1-ից։ Որևէ պաշտոնական մեկնաբանություն Բերձորի ճակատագրի վերաբերյալ դեռևս չի հնչել։ Պաշտպանության բանակի նախկին հրամանատար Արցախի հերոս Ջալալ Հարությունյանը 2-ից 3 օրվա ընթացքում դուրս կգրվի հիվանդանոցից, բայց կշարունակի ամբուլատոր բուժումը, մամուլին հայտնել է Պաշտպանության նախարարության տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի վարչության պետ Գևորգ Ալթունյանը։ Հայաստանում վերջին շրջանում առաջին անգամ գրանցվել է կորոնավիրուսով վարակվելու եռանիշ թիվ, անցած 1 օրում արձանագրվել է վարակվելու 356 նոր դեպք, նրանց ընդհանուր թիվը անցել է 135,000-ից։ Վերջին տվյալով ապաքինվել է 108,442 մարդ, 1 օրում մահացել է 26 վարակված, նրանցից 4-ը այլ հիվանդության պատճառով, մահացածների ընդհանուր թիվը 2706 է։ Ամերիկյան դոլարի փոխարժեքը նախորդ օրվա համեմատ նվազել է ու կազմել 506 դրամ։ Եվրոյի փոխարժեքը կազմել է 606, բրիտանական ֆունտինը 674, ռուսական ռուբլունը 6.65 լումա։ Դեկտեմբերի 1-ին Հայաստանում սպասվում է առանց տեղումների եղանակ, օդի ջերմաստիճանը դեկտեմբերի 1-ից 2-ից 3 աստիճանաբար կբարձրանա 2-ից 3 աստիճանով։ Երևանում տեղումներ չեն լինի, գիշերը մայրաքաղաքում կլինի 0-ից 2, վաղը ցերեկը 5-ից 7 աստիճան տաքություն։